Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, սա, չգիտեմ, մենք կարծեմ վերջին կամ նախավերջին անգամ ենք այստեղ քարորյա նիստերի շրջանակում առիթ ունենում ձեզ հարցեր ուղղել։ Առաջիկայում ուզում եմ ժամկետները հստակեցնենք, երբ եք դուք հրաժարական պատրաստվում տալ և ինչ ռիսկեր եք տեսնում այդ հրաժարականի համատեքստում, որտեղ կան այդպիսի մտահոգություններ, որ մանավանդ նաև ուղեկցվում են տարբեր քաղաքական հայտարարություններով, որ բանը չպետք է հասնի ընտրությանը։ Մենք հասկանում ենք, որ կան այնուամենայնիվ երկրում ուժեր, ովքեր ջանք չեն խնայում միջոցների մեջ խտրություն չդնելով, ուրեմն իրենց քաղաքական, այսպես կամ ոչ քաղաքական նպատակները իրագործելու համար։ Եվ երկրորդ, մենք այսօր մի քանի անգամ արձանագրեցինք դատական համակարգի ուրեմն իրավիճակի վերաբերյալ մտահոգությունները, փաստորեն դուք էլ ունեք, և մենք այսպես անպատրաստ ըստեյության գնում ենք ընտրությունների, նաև սահմանադրական դատարանի այսպես որոշումը ինչ որ կերպ նաև վկայում է, որ այդ դատարանը կարող է շատ որոշակի ուժերի օգտին, ուրեմն ընտրությունների վիճարկման, արդյունքների վիճարկման պարագայում որոշում կայացնել, ինչու չէ նաև դատական համակարգը, դատարանները, որոնք ևս ուրեմն մտահոգություն են առաջացնում որոշ առանձին դատավորների ուրեմն այսպես շրջանակը և առնչությունները շատ որոշակի ուրեմն անձանց և շրջանակների հետ։ Համեցեք։ Շնորհակալություն հարցի համար, հրաժարական պատրաստվում եմ տալ ապրիլի վերջին 10-օրյակում, որից հետո համաձայն խորհրդանական ուժերի և Հանրապետության նախագահի հետ ձեռք բերված պայմանավորվածությունների, որից հետո պատշաճ ընթացակարգերը պաշտպանելու համար 7-րդ օրը տեղի կունենան վարչապետի ընտրություններ, ես իմ քայլը խմբակցության կողմից կառաջադրվեմ վարչապետի թեկնածու, որովհետև սահմանադրության ձևակերպումները պարտադրում են, որ այնուամենայնիվ լինի վարչապետի թեկնածու, մյուս խմբակցությունները վարչապետի թեկնածու չեն առաջադրի, իմ քայլը խմբակցությունը ինձ վարչապետ չի ընտրի, երկրորդ անգամ ես իմ քայլը խմբակցության պատգամավորների 1/3 կողմից կառաջադրվեմ էլի երկրորդ անգամ վարչապետի թեկնածու, էլի վարչապետի այլ թեկնածու չի առաջադրվի, կրկին վարչապետ չի ընտրվի, ազգային ժողովը իրավունքի ուժով կհամարվի լուծարված, որից հետո կնշանակվեն ընտրություններ 2020 թվականի հունիսի 20-ին։ Հիմա ինչ վերաբերվում է ռիսկերի մասին, ովքեր այլ ճանապարհով կգնան և ժողովրդի առաջ ստանձնած քաղաքական պայմանավորվածություններից կփորձեն շեղվել, դա կլինի քաղաքական ինքնասպանություն, ինչ տեղի կունենա, իմ քայլը խմբակցությունը ինձ կընտրի վարչապետ և դրանով թեման կփակվի։ Եվ կարծում եմ, որ ոչ մեկը քաղաքական ինքնասպանության գնալու փորձ չի անի։ Ինչ վերաբերում է դատական համակարգին, գիտեք ինչ, լավ, եկեք ի վերջո արձանագրենք, որ ժողովուրդն է իշխանության տերը Հայաստանի Հանրապետությունում, և որևէ մեկը ժողովրդի օրինական ընտրությունը կասկածի տակ դնել չի կարող, ուղղակի եկեք արձանագրենք։ Արձագանք։ Շնորհակալ եմ, նաև իրավապահ համակարգի վերաբերյալ կուզեմ արձանագրեք, որքանով է իրավապահ համակարգը, դատախազությունը, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը պատրաստ արտահերթ գործընթացներին և այն հնարավոր ուրեմն զարգացումներին, որոնք կարող են ուղեկցվեն և նախընտրական, և ինչու չէ, հետընտրական փուլում։ Գիտեք ինչ, հետը տեսեք, սովորաբար ընտրությունների արդյունքները ով կեղծում, իշխանությունը, ճիշտ է, Հայաստանի իշխանությունը ընտրությունների արդյունքները կեղծելու ոչ մտադրություն, ոչ ցանկություն, այդպիսի բան չի կարող լինել, հետևաբար հետընտրական պրոցես տեղի ունենալ չի կարող, հետընտրական պրոցեսը այն է, ինչ որ տեղի պիտի ունենա, տեղի ունեցավ, կամ ինչ որ հիմա պիտի տեղի ունենա, թող տեղի ունենա,
Նկատի ունեմ, հետընտրական ձեր ասած process կա տեղի ունենա այն դեպքում, երբ որ ընտրությունների արդյունքները կեղծվեն։ Կեղծում ընտրությունների արդյունքը իշխանությունը, մենք բացառում ենք, բացառվածա, որ մենք ժողովրդի տված, ես դեռ հանրաքվեի ժամանակ եմ, ասել եմ, մենք մեր ձեռքերը կկտրենք։ Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու, որևէ քվեի չեն կպնի, այդ քվեն մեզ համար անձեռնմխելի է։ Ինչ վերաբերվում է իրավապահ մարմինների պատրաստությանը, այո, իրավապահ մարմինները պատրաստ են արտահերթ ընտրությունները օրինականորեն կյանքի կոչելու։ Եվ ասեմ ձեզ, իմ կարծիքով կա հիմա համապատասխան մթնոլորտ եւ միջավայր Հայաստանի Հանրապետությունում։ Մենք որովհետեւ ինչ եմ ասում, որովհետեւ հիշում եմ նաեւ մեր հարցուպատասխանի համատեքստում մենք ամիս ու կես երկու ամիս առաջ դուք էլ ես էլ ունենք մտահոգություններ։ Այսօր ես այդ մտահոգությունները չունեմ։ Հույս ունեմ դուք էլ, շնորհակալ եմ։